Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, դու գիտեք, որ եւ իմ քայլը Դաշինքը եւ ըստ էության լուսավոր Հայաստան խմբակցությունը ներկայացնող պատգամավորական խմբակցությունները կողմ են արտահայտել բազմաթիվ դեպքերում այս նախագծի ընդունմանը եւ նշել են, որ Ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության ծառայության ոլորտում ղեկավար կազմի նշանակման արդյունքում ազատականացված մոտեցումը արտացոլում է ընդհանուր մոտեցումները։ Մենք ուսումնասիրել ենք այս նախագիծը, նիստում քննարկել ենք եւ որոշումը կայացվել դրական եզրակացությամբ ներկայացվել այս հարցը լիագումար նիստին։ Ես մեկ անգամ պետք է նշեմ, որ վերահաստատում ենք այն մոտեցումը, որ այս մարմինների ղեկավար կազմում նշանակումների ազատականացումը այն լուծումն է, որը հնարավորություն կտա ունենալ ազգային անվտանգության ծառայություններում եւ ոստիկանություն համակարգում պրոֆեսիոնալ եւ վստահելի ղեկավար կազմ։ Մենք այս փոփոխություններով ըստ էության առաջարկող փոփոխությունների շրջանակներում առաջարկում է մոտեցումներ, որոնք կոչված են բարձրացնել այս մարմիններում աշխատանքի արդյունավետությունը։ Նախագծի երկրորդ ընթերցմամբ հանձնաժողովում քննարկելուց հետո մենք այդուհանդերձ առաջադարձանք նաև մի շարք այլ հարակից օրենքներին, որոնցում փոփոխության կարիք կարող է առաջանալ։ Եվ այս փոփոխությունների կատարումը կարող է ամբողջական դարձնել այս նախագծերի փաթեթը, որովհետև գիտեք, այդ փոխկապակցվածությունը տարբեր օրենքների միջև շատ դեպքերում հնարավորություն է տալիս ունենալ այն իրավական կարգավորումը, որը նախատեսվում է։ Չենք ուզենա, որ կանոնակարգումը լիներ հաշվի չառնելով այն բոլոր հարակից իրավական ակտերը, որոնցում եւս անհրաժեշտ է, հնարավոր է, որ անհրաժեշտ լինի փոփոխություններ կատարել, եւ ելնելով սրանից, մենք ըստ էության արդեն նիստից հետո խորհրդակցելով նաեւ նախագծի հեղինակի հետ եւ անցկացնելով խորհրդակցություններ, ըստ էության հանգեցինք հետեւյալ լուծմանը։ Մեզ լրացուցիչ ժամանակ է հարկավոր, որպեսզի մենք կարողանանք իրոք խաղուր պատշաճի ներկայացնենք նախագիծ, որը կարտացոլի այս ոլորտում առկա բոլոր հիմնական այն նորմերը, որոնք անհրաժեշտ է, որպեսզի կանոնակարգումը լինի ամբողջական եւ նշանակումները համապատասխանեն այն ընթացակարգերին, որը անհրաժեշտ է։ Եվ ելնելով սրանից, առաջարկում ենք խորհրդարանին դեմ քվեարկել այս նախագծին եւ զուգահեռ առաջարկենք նախագծի հեղինակին, առաջնորդելով Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 83-րդ հոդվածի 3-րդ մասով, ես ընդերցեմ 3-րդ մասը, եթե դեմ չեք, եթե նախագիծը չի ընդունվում, ապա քվեարկությունից անմիջապես հետո հիմնական զեկուցողը կարող է առաջարկել Ազգային ժողովի որոշմամբ նախագծի քննարկումը վերադարձնել կանոնակարգի 81-րդ հոդվածով նախատեսված գրավոր առաջարկների ներկայացման փուլ, որը քվեարկության է դրվում առանց քննարկման։ Ես մենք առաջարկում ենք նախագծի հեղինակին, առաջնորդելով այս նորմով նման առաջարկ ներկայացնել Ազգային ժողովին, մենք վերադառնանք ըստ էության երկրորդ ընթերցման առաջարկների ներկայացման փուլ։ Սա մեզ կտա ևս լրացուցիչ երկու շաբաթ, որպեսզի մենք կարողանանք համալրենք, հստակեցնենք նախագիծը եւ դրանից ելնելով Ազգային ժողովի քննարկման արդեն լիագումար նիստին ներկայացնենք լրամշակած տարբերակ, որի ընդունումը ըստ էության կպատասխան կտա բոլոր այն հարցերին, որոնք մենք ունենք այս պահի դրությամբ։ Հարգելի գործընկերներ, այսքանը։ Հարցեր, չգիտեմ։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունն է ներկայացրել առաջարկ։ Ներկայացրել առաջարկ, բայց հարցը արդեն հիմնական զեկուցողին հնչել է։ Հա, հնչել է։ Եվ հետևապես շնորհակալություն, պարոն Վարդանյան, եւ